Առավոտից մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում լուրջ ունեին։ Փոխարենն այստեղ հետ կեսօրին երկու երեխա է ծնվել՝ տղա և աղջիկ։ Փոքրիկները կեսարյան վիրահատությամբ են լույս աշխարհ եկել, բայց վտանգավոր ոչինչ չկա։ Նրանք առողջ են, իսկ մայրերի վիճակը բժիշկներն արդեն բավարար են գնահատում։ Կանանցից մեկը կրկնացին էր, երկրորդ ծննդաբերությունը պտղի խնդիրների հետևանքով կատարեցին կեսարյան հատում, երկրորդ կեսարյան հատումը հենց կայացավ մոտ կես ժամ առաջ, մոր կյանքին վտանգ սպառնացող բարդություն կար մանկաբարձական, այդ առումով կատարվել է կեսարյան հատում, նորածնի վիճակը բավարար է, որ մոր վիճակը ևս բավարար է։ Միջանցքում միանգամայն նկատելի է անհանգիստ հոր պահվածքը։ Արամ Միրզոյանի ընտանիքն ապրում է Շահումյանի շրջանի Նորվերին Շենգյուղում։ Նորածին Նարամի 8-րդ երեխան է, անունն արդեն որոշել են։ Մարտի 8-ին ծնված աղջնակը Շահանե անունն է կրելու։ Հապիս դուրս ուրախ է։ Աբրեն բժիշկներն են։ Հա, իգիշ պրոստո շուտատում է ժամանակից։ Հա, ոնց ասած։ Աստուն փառք։ 5 տղա ունեմ, 2 աղջիկ, էս է գումարում, աղջիկ եղավ 3 աղջիկ։ Տղայի անվան հարցը դեռ քննարկվում է։ Հակառակ դրան բժիշկները մատնանշում են փոքրիկի քաշը՝ 3 կիլոգրամ 980 գրամ։ Ի դեպ, առավոտից կենտրոնում հաճելի անակնկալ են մատուցել արդարադատության նախարարության աշխատակիցները։ Երեխայի ծննդյան վկայականի համար քաղաքացիական կացության ակտերի գրանցման Ստեփանակերտի տարածքային բաժին դիմաց ծնողները կանանց միջազգային օրվակապակցության վկայականները ստանում են հենց ծննդատանը, ընդունելով նաև նախարարության փոքրիկ նվերը։ Հարգելի մայրեր, նախ եւ առաջ նորավորում եմ ձեզ երեխաների ծննդյան կապակցությամբ, ինչպես նաև կանանց միջազգային օրվա արդիվ։ Գարանային այս գեղեցիկ օրը մաղթում եմ ձեզ երջանկություն, հաջողություն, իղձերի իրականացում։ Շատ ուրախ եմ, շատ երջանիկ, որ այսօրը իմ բալիկը ինձ հետ դիմավորում է մարտի 8-ին։ Ինձ համար շատ հաճելի ու շատ ուրախ փաստ է, որ ես այսօր այստեղ իմ երեխայի հետ ընդունում եմ այդ նվերը։ Շնորհավորելով մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում գտնվող մայրերին, արդարադատության նախարարության աշխատակիցները նաև պարզաբանումներ են տվել այն մայրերին, ովքեր առաջիկայում վկայական ստանալու նպատակով պատրաստվում են դիմել քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժին։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։